օրենքի նախագծի վերաբերյալ Հայաստանի գերագույն Հայաստանի գերագույն մարմինը բավականաչափ ընդարձակ հայտարարություն է տարածել, ես չի ուզնա դրան անդրադառնալ, դամար կփորձեմ մի քիչ ավելի մանրամասն ներկայացնել տեխնիկական եւ ինչ որ չափով նաեւ քաղաքական ռիսկերը, որը ես տեսնում եմ։ Այդ որոշման հետ կապված, նախաձեռնության կապված երեք մտահոգություն ունենք։ Առաջինը արդյունավետության հետ կապված, ինչ ասել է արդյունավետություն։ Եթե նայեք կառավարության կայքը, նիստերի օրակարգերը, իդրաֆտ կայքը, կտեսնեք, որ ցանկացած փոքր, նույնիսկ փոքր փոփոխության ժամանակ բավականաչափ ընդհարցակ, համապարփակ, խորը հիմնավորում է ներկայացվում, թե ինչով է պայմանավորված այդ իրավական ակտի անհրաժեշտությունը։ Այս պարագայում մենք ունենք ընդամենը մի նախադասություն կառավարման համակարգի արդյունավետության բարձրացման համար։ Եթե մենք խոսում ենք կառավարման համակարգի արդյունավետության բարձրացման վերաբերյալ, ապա պետք է նախ սահմանենք, ինչ ասել է կառավարման համակարգի արդյունավետություն։ Դա նոր տերմին չէ, այդ տերմինը նոր չստեղծվեց։ Եթե բացենք օրինակ համաշխարհային կայքի կայքը, այնտեղ կա, որ կառավարման համակարգի արդյունավետությունը պայմանավորված է հանրային ծառայության որակով, քաղաքացիական ծառայության որակով եւ քաղաքացիական ծառայության անկախությամբ քաղաքական ճնշումներից, կառավարությունների կառավարությունների կողմից քաղաքականության մշակման եւ իրականացման որակով, հայտարարված նպատակներին հավատարիմ լինելու աստիճանով։ Որևէ տեղ որևէ բան չի խոսում, որ արդյունավետությունը պայմանավորված է նրանով, թե դու քանի նախարարություն ես, 17 նախարարություն ունես, թե 12 նախարարություն ես, որտեղ այդ տեքստը մի նախադասությունը, որ կարդում ես, առաջին տպավորությունը, որ ես ստանում, այն է, որ ավելի դժվար է 17 նախարարի հետ աշխատել, քան թե 12 նախարարի հետ։ Դրա համար մի վարչապետ, երկու փող վարչապետ գերադասում են աշխատել 12 նախարարի հետ, քան թե 17 նախարարի հետ։ Արդյունավետության բարձրացման այլ հիմնավորում ես չտեսա։ Միգուցե սխալվում եմ, բայց այդ մի նախադասությունը այդ եզակով ինձ ստիպում է մտածել, որ միգուցե դա է պատճառը։ Որովհետև եթե մենք ուզում ենք բարձրացնել արդյունավետությունը, պետք է կարողանանք հասկանալ, ինչով է անարդյունավետ, կամ արդյունավետության աստիճանը այսօր ինչքան է, եւ մեր ձեռնարկելի քաղաքականության արդյունքում արդյունավետությունը ինչ չափով է բարձրանալու։ Լավ, ինչպես ենք չափում, օրինակ ասում ենք բանկը արդյունավետ չէ, որովհետեւ ենթադրենք սեփական կապիտալ եկամտաբերությունը 2%։ Ասում ենք, չէ, շատ ցածր է, պետք է բարձրացնենք։ Կամ այս ֆինանսական, ուրեմն, անալոգիաներ եմ վերում, որովհետև այս արխիտեկտուրայի հեղինակները հիմնական ֆինանսական ուղղվածություն ունեցող մարդիկ են։ Լավ, կամ ասում ենք անարդյունավետ է, որովհետև վարկային պորտֆելում դասակարգված վարկերի համամասնությունը շատ բարձր է, պետք է քայլեր ձեռնարկենք, որ այդ պորտֆելի որակը բարձրացնենք։ Լավ, նման որևէ բան չկա, որպեսզի կարողանանք ճիշտ բարձրացնել արդյունավետությունը, դա գիտական մոտեցումն ինչ է, նախ պետք է դնես թիրախը, ինչ ենք ուզում հասնենք, ինչ գործառույթներ պետք է իրականացի, որպեսզի մենք հասնենք այդ նպատակին։ Լավ, օրինակ եթե մենք ուզում ենք բարձրացնել գյուղատնտեսության մեջ, ասենք, արդյունավետությունը բուսաբուծության մեջ, հա, մենք կարող ենք ասենք կամ ուղղակի գյուղացիներին որակյալ սերմացու ենք տալիս, կամ ասում ենք գումար ենք քեզ տալիս, գնա որակյալ սերմացու գնի, կամ ասում ենք մենք քեզ գումար կտանք կամ սերմացու կտանք, եթե դու իրականացես հենց այս քաղաքականությունը, օրինակ անցնես ցանկացաշրջանառության։ Այսինքն պետք է գործառույթները հստակեցնենք, որևէ գերատեսչության գործառույթների հստակեցման մասին գոնե այս նախագծում չկա, գոնե հրապարական ելույթները, որոնք եղել են, ես չեմ լսել, եթե եղել են, ներողություն եմ խնդրում, ես խոսեմ, հիշեցրեք, դա մասին կխոսենք։ Այնուհետև պետք է արդեն անդրադառնանք, թե ինչ բիզնես գործընթացներ պետք է բիզնես պրոցեսներ պետք է իրականացնեն, որ այդ քայլերը, այդ գործառույթները իրականացվեն։ Երբ մենք հստակեցնում ենք բիզնես գործընթացները, բիզնես պրոցեսները, մեր մոտ գալիս է արդեն պրոցեսի ռեսուրսային հաշվարկի խնդիրը։ Այստեղ մենք անդրադառնում ենք այդ 10,000 մարդուն, լավ, ինչքան մարդ է մեզ անհրաժեշտ տվյալ գործընթացը, տվյալ բիզնես պրոցեսը իրականացնելու համար։
Եվ միայն այդ հստակեցումից հետո մենք կարող ենք ասենք, մենք ունենք ապարատի ուռճացում, թե չունենք ապարատի ուռճացում։ Հավ այս պրոցեսն իրականացնելու համար ինձ պետք է 10 հոգի մարդ։ Մենք ունենք 14 հոգի մարդ։ Ուրեմն ունենք 40% ուռճացված ապարատ։ Պետք է իջացնենք 10%, իջացնենք 10%։ Լավ, բայց այդ 10%-ը իջացնելը կամայական չպետք է լինի, պետք է գնահատենք, թե այդ 10 հոգին, որոնք մեզ անհրաժեշտ են, ինչ կոմպետենտություններ պետք է ունենան, ինչ գիտելիքներ, ինչ հմտություններ պետք է ունենան։ Եվ գնահատենք այդ 14 հոգուն, որովհետև միգուցե 14-ից 9-ը չունեն այդ հմտությունները։ Դե մենք ստիպած պետք է 9 հոգուն հանենք, 5 հոգու վեր ընդունենք աշխատանքի։ Լավ, դա գիտականորեն ճիշտ մոտեցումն է։ Այդ մոտեցումը ես չեմ տեսնում ոչ փաստաթղթի վրա, ոչ տարբեր ընդդիմախոսների հետ հրապարակային և ոչ հրապարակային բանավեճերի ժամանակ։ Այդ շարի գլորողները պետք է հասկանանք, ինչու են այդ մարդիկ շարի գլորում, եթե այդպիսիք կան։ Կարող է շարի են գլորում, որովհետև իրենք որևէ գործառույթ չեն իրականացնում, բիզնես պրոցեսները կամ նույնիսկ այսօրվա դրությամբ այնպիսին, որ մարդիկ դուրս են մնացել։ Այս դեպքում արդեն իրոք անհրաժեշտություն է առաջանում հաստիքի կրճատման։ Կամ կարող է այդ մարդիկ շարիկ են գլորում, այդ ներողություն, այդ արտահայտությունը կրկնելու համար պարբերաբար է դա կրկնում, որովհետև իրենք չունեն այդ հմտությունները, որպեսզի կարողանան աշխատեն, և շարիկ են գլորում։ Եթե մենք այդ հաստիկները կրճատենք, այդ մարդկանց անենք, միևնույն է արդյունավետությունը չի բարձրանա, որովհետև այդ մարդիկ չեն անում այն, ինչ որ պիտի անեին։ Հիմա իրանց որ հանեն, մեկ այն, ինչ որ պիտի անեին, չի արվի։ Այո, փող կխնայենք, բայց արդյունքի չենք հասնի։ Այն արդյունքի չենք հասնի, որը մենք այսօր ունենք։ Լավ, այսինքն եթե մենք հայմատենք, ինչ ունենք, երկու տարբերակ ունենք, կամ հաստիքը կրճատենք, կամ մարդուն հանենք, էականորեն տարբեր մոտեցումներ են։ Հանենք լավ մարդու բերենք, որակյալ մարդկանց բերենք, թե ուղակի հաստիքը կրճատենք, այս տարբերակումը ես էլի չեմ տեսել, որովհետև հիմնավորում ինչ է գալիս, քաղաքական ուրեմն անհրաժեշտություն է եղել, մարդկանց են ավելացրել, դրա համար հաստիկները ուռճացվել են, բայց թվերով որևէ բան չկա, որովհետև կարող է քաղաքական մարդուն բերել են, քաղաքականության մոտիվացված մարդուն բերել եղած հաստիկի վրա, ոչ թե լրացուցիչ հաստիկին ավելացրել, կամ ավելի վատ մեկին ասեն դիմում գրի, իրանց կուսակցության ներկայացուցիչին են բերել, բայց դա չի նշանակում, որ հիմա էլի մեխանիկորեն պետք է լյուստրացիայի գնանք, ասեն գիտես դու հանրապետական ես եղել, քեզ քաղաքական պատկանելության պատճառով ենք բերել, քեզ հիմա պետքա հեռացնենք, պետք է հստակ գիտական մոտեցում ցուցաբերենք այս խնդիրներին, հստակ իմի բերենք, ինչ ենք հասկանում արդյունավետություն ասելով, ինչ քայլերով ենք մենք գնում արդյունավետության բարձրացմանը, եւ ինչ ռեսուրսների անհրաժեշտություն մենք ունենք այդ արդյունավետության մակարդակին հասնելու համար, հստակ չափելի։ Կա բիզնեսի օրենք, չես կարող կառավարել այն, ինչը չես կարող չափել։ Մեր կառավարությունը այն ժանտախտի նման հերոյ է փախրում ցանկացած չափելիությունից, ցանկացած թվերից։ Սա ուրեմն առաջին մտահոգությունը, որ ունենք։ Երկրորդ մտահոգությունը դա այդ նախարարությունների միավորումն է։ Ինչու՞ գյուղատնտեսություն և էկոնոմիկա։ Այսինքն ես որևէ տեղ չեմ տեսել որևէ հիմնավորում, թե ինչու պետք է գյուղատնտեսությունը գնա էկոնոմիկայի նախարարության մեջ։ Մեր երկիրը էապես գյուղատնտեսական երկիր է, ՀՆ-ի շուրջ 15% մի բան էլ ավելի գալիս է գյուղատնտեսությունից, եթե դրան գումարենք նաև գյուղատնտեսական վերամշակումը, մոտ 40% քառորդն է գալիս ՀՆ-ի։ Այսինքն մենք ուզում ենք դա, թե չենք ուզում, բայց էլի որոշ ժամանակ Հայաստանը ագրարային է լինել, որպեսզի Հայաստանը դադարի կոչվել ագրարային, պետք է ոչ թե գյուղատնտեսությունը սպանել չակերտավոր, այլ տնտեսության մյուս ճյուղերը զարգացնել։ Ես հասկանում եմ, որ շատ ուրեմն ինտելեկտուալ է խոսել 4-րդ պոստինդուստրիալ հեղափոխության մասին, թվային կենսաբանական եւ ուրեմն բիոլոգիական ներողություն, թվային տեխնիկական եւ կենսաբանական համակարգերի միավորման մասին, նանոտեխնոլոգիաների մասին, բայց դան հասնելու համար մենք շատ երկար ճանապարհ ունենք։ Այսօր մեր երկրի զգալի մասը գյուղատնտեսությամբ է զբաղվում, 500,000 մարդ գյուղատնտեսությամբ է զբաղվում, եւ մեր նպատակն է հնարավորինս ավելի արդյունավետ դարձնել պետական ագրարային քաղաքականությունը եւ աջակցությունը մեր հողօգտագործողներին։ Եթե համեմատենք Հայաստանի կողմից տրամադրվող աջակցությունը
հայ հողօգտագործողներին, կտեսնենք, որ շուրջ 3 անգամ ավելի, եթե նայենք, ուրեմն, գյուղատնտեսական բյուջե, գյուղատնտեսական հնա հարաբերությանը, մոտ 3 անգամ ավելի քիչ է, քան թե մեր հարևան Ադրբեջանում, Վրաստանում կամ Ռուսաստանում. Իսկ մենք այսօր ռուսական շուկայում մրցում ենք ադրբեջանցների եւ վրացների հետ։ Տեղում մրցում ենք ռուսաստանցի արտադրողների հետ։ Այսինքն փոխանակ մենք մտածենք ինչպես ավելի շատ օգնենք մեր գյուղացիներին, ինչպես ավելի արդյունավետ աջակցենք մեր գյուղացիներին, ուղղակի որոշել ենք միավորենք իրար հետ։ Միավորման համար հիմք պետք է ծառայի գործառույթների նմանությունը։ Նախ պետք է ապահովել յուրաքանչյուր գերատեսչության արդյունավետություն, հետո հասկանալ պետք է արդյոք միավորել թե չէ եւ որն է միավորման հիմքը։ Ինչու գյուղատնտեսություն եւ էկոնոմիկա եւ ոչ թե էկոնոմիկա եւ ֆինանսներ։ Պարզ, այսինքն կառավարության անդամներին, ովքեր քվեարկել են այդ որոշման օգտին, ուղղակի հարցնենք, ինչու գյուղատնտեսություն եւ էկոնոմիկա եւ ոչ թե էկոնոմիկա եւ ֆինանսներ։ Ոչ թե օրինակի համար այն եւ ոստիկանություն հավասարը ներքին գործերի նախարարություն։ Որն է այն բազան, որը միավորման հիմք է հանդիսանում։ Դա չկա։ Եվ վերջի վերջը, եթե մենք ունենք ուրեմն 2-3 ան ոչ արդյունավետ կամ ոչ բավարար արդյունավետ գերատեսչություններ, եթե մենք դա միավորում ենք իրար հետ, դրանից արդյունավետությունը չի լավանա։ Անարդյունավետների գումարը արդյունավետություն չի դառնում։ Այսինքն նախապես պետք է աշխատել, հասկանալ ինչն է պատճառը, որպեսզի որ այդ դերատեսչությունները արդյունավետ չեն, հետո արդյունավետությունը բարձրացնենք։ Բարձրացնենք, վերջացնենք, նոր մտածենք, պետք է միավորել, թե չէ։ Օրինակ Վրաստանում ունեն գյուղատնտեսության եւ բնապահպանության նախարարություն, իրենք ունեն գյուղատնտեսության եւ բնապահպանության նախարարության, դա հիմնավորումը ըստակ է։ Մարդիկ հետևում են եվրոպական օրինակին, որտեղ եվրոպական գյուղատնտեսական քաղաքականությունը 3 նպատակ ունի։ Ուրեմն բարձրացնել պայմանային ապահովությունը, բարձրացնել գյուղատնտեսության զբաղվողների եկամտաբերությունը եւ պահպանել կենսակերպը եւ ապահովել գյուղատնտեսության կանոնությունը։ Գյուղատնտեսության կանոնությունը նշանակում է օրինակ հողը ոռոգելու համար գետերի հերը չանիծել կամ ասենք անասունների արածացնելու համար անտառները չկտրել։ Եվ ահա այդ տրամաբանությունից դրթված մարդիկ միավորում են գյուղատնտեսությունը եւ բնապահպանությունը։ Մեր մոտ այդ տրամաբանական հենքը, որը ստիպում է միավորման մասին խոսել, ես չեմ տեսել։ Եվ դրա համար ցանկալի կլներ, որ հիմա Անժելայի փոխարեն լիներ այն մարդը, ով որ այդ օրենքը գրելը։ Դուք մեջտեղը լինեք, ինքնստեր իմ դիմաց։